Ես Մարաջ Մելյանն եմ, Ասեղնագործության ժողովրդական վարպետ։ Կներկայացնեմ տարբեր տեսակի զարդեր։ Նախկինում մենք պատրաստում էինք, օրինակ, սպրոցներ, դանվարակույր, օրինակ, մեծ մայրիկներես մեզ իջարանք մնացած է, հսկայական ծերակորձ աշխատանքներ։ Ես Ռիփսմե Ղազանչյան եմ, ներկայացնում եմ Վուդարտ Վահե Մնացականյան ապրանքանիշը։ Մենք պրոֆեսիոնալ նկարիչներ ենք, էսկիզից, նախագծումից մինչև փորագրություն ինքներս ենք անում, մշակելը, հղկելը։ Փայտի աշխատանքներ են հիմնականում եւ փորագրությունը արված։